Tengo manari kishe nera tunari. Pari aravot, es oves? Ես եկել եմ, ձեր աղջիկա, Մարոյի, ձերք ուզեմ իմ տղային, Կարոյին. Մարոյի ձերքն եք եկել ուզելու, կուզենք, բայց մի պայմանով, հա, արի կողքս նստիկ իմանաս. Աղբեր ջան, լսի, ուզում ես, որ մեր Մարոն նշանվի քո Կարոյի հետ, չէ? Մենք ես փող ենք տալիս, դու էլ մեզ պեսա ես տալիս, տաշտներդ լիհաց լինի, դռներդ միշտ բաց լինի, հա չենք ուզում մենք ձեզնից, հող տվեք մեզ ձեր տանից. Եղա, աղբեր ջան, ոնց ասես, մենք ձեզ տալիս ենք դուք մեզ փող եք տալիս, մենք էլ ձեզ փող ենք տալիս, դե իմա կանչի մի հատ քո Մարոյին, կամ կդլինի Տեր Աստված. Աղջի Մարո, ուր ես, արի աղջի, ձեզ ես Մարոն եմ, նրա աղջիկն եմ ես. Մարո ջան, դու գիտես, որ պետի ամուսնանաս իմ տղայի, Կարոյի հետ, բայց, հայրիկ, բայց ամուսնանալը ինչ բան է? Մարո ջան, ամուսնանալ նան է, որ դու պիտի ամուսնանաս Կարոյի հետ, մեր տուն պիտի տեշտեր գա, պիտի քեզ հարցեր տա, դու պիտի պատասխանես, հետո է, քեզ տանեն Կարոյից տուն։ Լավ, ես գնում շորնակեմ իմ տիկնիկներով խաղալ։ Պայմանը, պայմանը, աղբեր ջան, դե ինչ ես գնացի, մեր Մարոյի հետ էլ հանդիպեցի, մինչդեռ հանդիպում։ Ես ամեն ինչ հասկացա, բայց միայն մի բան չհասկացա, ես պետի ամուսնանամ ու գնամ Կարոյից տու, ույլ մամա ես ու պապա, մայրիկ ես ու պապ, հայրիկ ես չեմ տեսնելու, հայրիկ ես ինձ ասաս թե, Մարո ջան, ամուսնանալ նան է, որ դու պիտի
պիտի ամուսնանաս, կարոյի հետ։ Մեջ տուն պիտի տեշտեր գա, պիտի քեզ հարցեր տա, դու պիտի պատասխանես, հետո է, քեզ տանեն կարոյից տուն, այց տուն։ Ես գնամ խաղը։ Ես ինչ թմբուկի ձեն եմ։ Ես ինչ թմբուկի ձեն եմ։ Այն ով է։ Այն կարոն չի։ Ես դու ես, Մարոս ամուսնանում։ Բալես, բախտավոր լինես, ընտեղ իրանց տանը կես խելոք։ Դու հիմա ճիշտ ամուսնանում ես, բայց մեր պատիվը խայտարակ չանես, ուզում ես լացես, կգնաս մի անկյունում կլացես, ծավդ քո մեջ կանես, թող ուրիշները չտեսնեմ, որ դու լացես մարոջ է, բարի բախտիք ես։ Հետ եմ ամուսնանում, ես ում հետ եմ խաղալում, ես ում եմ ես ձելում, ես ես ամուսնանալու եմ, հայր մեր, որ երկինս ես, սուրբ եղիցի անունքո, եկես ձե արքայությունքո, եղիցին կամքքո, որպես երկին ես և երկրիս, զհաց մեր հանապազոր, տուր մեզ այսոր, և թող մեզ զպաշտիս մեր, որպես մեր ոնք և թող մեզ պարտապանած, և մի տանիր զմեզի փորձություն, այլ պրկե զմեզի չարեն։ Զիքոյ արքայություն և զորություն և պարկ Հավիտյանս ամեն։ Տեր ես ոշտիակ։ Տեր եմ։ Տեր ես ոշտիակ։ Տեր եմ։ Տեր ես ոշտիակ։ Տեր եմ։ Հնազանդ ես աղջիկս։ Հնազանդ ես աղջիկս։ Հնազանդես աղջիկս։ Աստված ձեզ պահապան։ Ամեն։ Այս նվերը ես կեզ որպես հարսանեկան եմ փոխանցում, ուզում ես ես կեզ չում։ Նայիր։ Նայիր ինչ կեղեցիկ ոտնապան է, սա կրկհակտնես ու ինձ կհիշես Մարոջը, կեզ լավ կն այս Մարոջը, մենք հաստատ մի օր կեզ կհանդիպենք Մարոջը, ինձ կհիշես ու քո հորը կհիշես սրանով Մարոջը, բախտավոր եղի Մարոջը, ես կեզ շատ ես։